Հաղորդագրությունների մեջ թեև չկա գրված, բայց ով է վստահ, որ Նիկոլը ոչինչ չի զիջել։ Մեր շահերից հետ չի գնացել, չի դավաճանել։ Ինչ, պետք է ասեր հանձնել եմ։ Այդ ե՞րբ է սա բան զիջելուց ասել զիջել եմ։ Կարող ենք վստահ լինել, որ այս նոր հանձնումների մասին շատ շուտով կլսենք։ Վերհիշենք էլի, Արցախը երբ է հանձնվել Ադրբեջանին՝ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում։ Այդ հանդիպման վերջում, որին մասնակցում էին Նիկոլը, Ալիևը, Մակրոնը եւ Եվրոպական խորհրդի նախագահը, հայտարարվեց ընդամենը, թե ճանաչել են միմյանց տարածքային ամբողջականությունը։ Մի քանի օր անց արդեն մամուլը հրապարակեց կոնկրետ փաստաթուղթ, որով Նիկոլը Արցախը ճանաչել է Ադրբեջանի մաս։ Եվ միայն 7 ամիս անց, 23 թվականի մայիսին Նիկոլը խոստովանեց, որ այո, ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, ներառյալ Արցախը, ներառյալ Հայաստանից տարածքները։ Դրանից էլ որոշ ժամանակ անց տեղի ունեցավ հայտնի բլոկադան։ Նույնը հիմա է, ժողովուրդ, ուղղակի հաղորդագրություն են տարածել, բայց ինչ կա իրականում։